This is not the way. No more playing game. I'm breaking all the chain. We cannot stay the same. We cannot stay the same. Family, don't call me sugar. Don't touch the fire. Don't give me drama. My best friend lover. When no money, you no give honey. You won't leave daddy. Big daddy. Family, don't call me sugar. Don't touch the fire. Don't give me drama. My best friend lover. When no money, she no give honey. She won't leave daddy. Big daddy. Hold me when I am blind. Know when I can see. I can see my destiny. I can see my destiny. I know I don't have much. My love should be enough. I guess you wanted more. More than my money. Call me yesterday. I saw but walked away. This hate cannot survive. Even Peter needs a pun. You left me on the ground. You turn your back around. Now I'm feeling down. Feeling underground. Family, don't call me sugar. Don't touch the fire. Don't give me drama. My best friend lover. When no money, you no give honey. You won't leave daddy. Big daddy. Family, don't call me sugar. Don't touch the fire. Don't give me drama. My best friend lover. When no money, she no give honey. She won't leave daddy. Սիրով ողջունում եմ ձեզ աշտարակ ձոր ռեստորանային համալիրի այս գեղեցիկ և հյուրընկալ սրահում բոլորիս մաղթում եմ բարձր տրամադրություն և հիշարժապահ, քանզի այսօր մի գեղեցիկ ու չտեսնված երեկոյի ականատես ենք լինելու մենք բոլորս, որովհետև այսօր օշականի Մեսրոպ Մաշտոցի անվան միջնական դպրոցի 12-րդ Բ դասարանի ավարտական երեկոն է, իսկ դա ինչ նշանակում, նշանակում է, որ այսօր մա ջիգյարով, հավեսով, կրիատիվ երեկո ենք ունենալու. Իսկ սիրելի ծնողներ, ինչպես նկատում եք, ձեր երեխաները, աշակերտները սրահում չեն։ Ուզում եմ նախ առաջին հերթին երեկոյի առաջին ծափահարությունները հենց լսեմ ծնողներից ու հասկանամ իրենց տրամադրությունը։ Ոնց է տրամադրությունը, սիրելի ծնողներ։ Ուզում եմ առաջին զույգին առանձնահատուկ ջերմ ու բարձր ծափերով ներկայացնեմ ու հրավիրենք սրահի կենտրոն։ Ջրմաշյան Արման Պողոսյան Զեֆիրա, ծափերը բարձր։ Սարգսյան Անի, ծափերը բարձր։ Ներսիսյան Հրանտ Պատալյան Սորա։ Համեստ մասնակիցները, Սարգսյան Նարեկ Գրիգորյան Մերի, ծափերը բարձր, շատ համեստ են, շատ։ Արություն Իսկանդարյան և Բալյա Ռումինա, ծափերը բարձր։ Սյան Սուսաննա, ծափերը, ծափերը, ծնողներ առավել բարձր էլ ծափար, ուսուշական անսնակազմ է, բրավո։
Այս երեկոյի ընթացքում կամար կումբախ է միտայր միճակվել երկու գերսկույների հետ ուտգովեցել սրան, թոսքը վերաբերվում է։ Վարդանյան Վարդա, ում կուպեքցեն գերսկույները, յուր նազերյան լավուրա, Վարդանյան, Սիրանուջ, Սամերը Վարդան Սարիպետյան Դավիթին բարդեր միջակվել ու գեղցել իր շատ սիրելի, ձեր շատ սիրելի դասխեքին։ Սարիպետյան Դավիթ ու գեղցում է Պողոսյան Նարինեի սիրելի ու հարգարժան դասխեքին։ Ձեր մու բարձր ծավերով։ Չգիտեմ ինչ տվես կեզ ձեզ ես դպրոցը, բայց երևի թե կյանքի ինչ-որ փուլում հաստատ պետք կգա։ Մենք բոլորս անցել ենք ես դպրոցի ճանապարով ու վստահ եմ ձեզ կյանքի երկրորդ փորձությունն է սպասվում, ոմանք համալսարանում, ոմանք կյանքի այլ ոլորտում, բայց կապ չունի, բոլորին ցանկանում եմ կյանքում լինեք հաջողակ, առողջ ու ամենակարևորը լինեք առաջինը։ Եթե հենց առաջին գեղեցի համատեղ աշխատանքը, մեր սիրելի շրջանավարտների բայելում ենք բոլորս միասին։ Այսօր կարծես մեր օգնում, հին ուտախից մերսին է, արձունքի միջին ծայրում, ջեր ժպտում եք մեկ իրա, մեր մեջ ուշեր են ուրվա, Սափարենք մեջ ժամավարտերի ևս մեկ անգամ, բրավո։ Անուշահոտ ու Անուշահամ խորովացը։ Խորովացի մատուցում ծալքերը բարձր գնացի։
անգամ շնորհավորում եմ այս գեղեցիկ երեկոյի տոնի կապակցությամբ, բայց սիրելի ներկաներ, միջանցները երեկոյի ուրախ հատվածին ես նկատեցի, որ սեղաններին խմիչքներ կան դրված, խնդրում եմ եւ առաջարկում եմ, որպեսզի թարմացնենք գավաթները, քանզի ցանկացած երեկո մենք սկսում ենք մեր զինվորների հիշելով։ Գավաթ ենք վարձում մեր այս զինվորների համար, այս սպաների համար, մինչև գերագույն գլխավոր հրամանատար։ Սիրելի ներկաներ, վերջին ժամանակահատվածում Հայաստանից Հանրապետության ու Արցախի Հանրապետության գլխին ծառացավ մի մեծ վտանգ՝ արհավիրք, պատերազմ, որի արդյունքում ունեցանք հազարավոր զոհեր, որի հետևանքով ունեցանք հազարավոր վիրավորներ ու ահետ կորածներ։ Այս պահին խնդրում եմ մեկ րոպե լռությամբ բոլորս հարգենք մեր զոհված արծիվ տղաների վառ հիշատակը։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղերը, գավաթ ենք վարձում մեր զինվորների համար։ Համազգեստ կարող յուրաքանչյուր անձի, բարահեղ ծափեր։ Սիրելի մայրիկներ, դուք առյուծածին մայրիկներ եք, որովհետև ձեր որդիները օրեր անց, ամիսներ անց մեկներ ու ծառայության, ուզում եմ առանձնապես տրեք ջամյա ծափարեք ձեր մայրիկներին ու բոլոր ներկաները ծափարում ենք ձեզ։ Ուզեմ առանձնապես նշել, որ այս դասարանից մելոյան ասելը ամենավաղն է մեկներու ծառայության ընդհանուր օրեր անց, ամսի 19-ին մեկներու է ծառայության, ուզում եմ առանձնապես մելոյան Արսենին ծափարեք։ Արսեն ջան, քո գլխավորությամբ նաև քո դասընկերներին, ովքեր մի քանի օրից նաև միանալու են քեզ, ուզում եմ Արսեն ջան, ձեզ ու նաև քո ընկերներին մաղթեմ բարի ծառայություն ու բարի վերադարձ։ Մեր գեղեցիկ կատարում հատուկ մեր զինվորների համար, Մելոյան Արսենի գլխավորությամբ նաև բոլոր աշակերտներին, տղերքի համար։ Սիրելի շրջանավարտեր, ձեզ ցանկանում ենք ամենակարևորը առողջություն, երկար տարիների կյանք, ձեր ուսման մեջ նաև հետագայում առաջընթաց, հաջողություն և կանաչ ճանապարհ։ Ու ամենակարևորը, սիրելի ներկաներ, ուզում եմ խաղաղություն մաղթենք բոլորիս, որովհետև մենք եթե լինի խաղաղություն, ամեն ինչ կստեղծենք ու կարարենք։ Եվս մեկ անգամ մեր շրջանավարտներին շնորհավորում եմ ու բարձր տրամադրությամբ ձեզ սպասում եմ պարահրապարակում, որովհետև դատարկում ենք գավաթներն ու լցնում պարահրապարակը։ Գնացինք, հատուկ ձեզ համար բոլորին հրավիրում եմ բարելու։ Եթե կանում ժոր, շատ Come and find me.
ուզում եմ այս պահին գավաթերը հարմացնենք ու գավաթ պարզենք մեր երեկոյի, այսպես ասած, գլխավոր դերակատարների երկրորդ մայք, որպես խոսքը վերաբերվում է 13-ին, առանձնահատուկ ջերմ ու բարձր ծափարում ենք Պողոսյան Նարինեին, առանձնահատուկ 4-րդ դասից մինչ 12-րդ դասարան, երկար ու ձիգ տարիներ, տանջալից աշխատանք, թե կրթական և թե դասիրակչական, վստահ եմ, որ դուք ձեր առջև դրված բոլոր խնդիրները լուծել եք, այդ թե ինչպես են իրենք լուծել խնդիրները կհասկանանք արդեն տարիներ անց, ուզում եմ առանձնահատուկ ծափարենք Հոշականի Մեսրո Մարսոցի անվան միշտական դպրոցի առանձնահատուկների ծափերի մեջ տնօրենի ջերմ ու բարձր ծափերը Մելիքյան Լիաննա, ջերմ ու բարձր ծափեր Հումանյան Նաիրա, ուսուցիչներից Ստեփանյան Կարինեին առանձնահատուկ ծափահարություններ, բացակայեն ուսուցիչները ու մամուլները ուզում եմ նշել Դասվար, Մեսրոպյան Գոհարին, առաջին դասարանից մի շորով դասարան, Մեսրոպյան Գոհարին, շնորհակալություն և ծափահարություններ փոխանցում ենք իրեն, չնայած որ սրահում ներկա չէ, Մուրադյան Աննային, հայոց լեզվի գրականության ուսուցչուհի, ռուսաց լեզվի ուսուցչուհի, Աշյան Նինա և մաթեմատիկայի ուսուցչուհի, Ասյան Երանուհի, ջերմ ու բարձր ծափահարություններ, շնորհավորում ենք իրենց մեր հարգարժան տնօրենի գլխավորությամբ, Մելիքյան Լիաննայի գլխավորությամբ ձեր ուսուցչական անձնակազմին, ամենակարևորը շնորհակալություն ձեր կատարած աշխատանքի համար։ Ես նաև աշակերտների կողմից խոնարհվում եմ ձեր առջև, ասում շնորհակալություն այն աշխատանքի համար, ինչ դուք արեցիք 12 տարիների ընթացքում։ Ոմանք շատ, ոմանք քիչ, ոմանք ավել, ոմանք պակաս, դրանք չունի։ Ասենք այսօրվա, երբ աշակերտները արդեն ավարտելով դպրոցը, հրաժեշտ տալով ձեզ, մտնում են կյանքի երկրորդ փուլ։ Աշակերտներից Նարեկին օրինակ հարցրեցի, ինչի են քեզ այդքան շատ սիրում, ասեց, որովհետև ավարտում եմ դրա համար։ Ուզում եմ առանձնահատուկ նաև Արմանին ծափահարենք, մեր հարգարժան դասթեքի որպես աջ ձեռ, կազմակերպչական զինգով ամեն ինչով օժտված, Արման ջան, ուզում եմ քեզ հրավիրեմ այստեղ, որովհետև ինչ անում ենք իմպրովիզ ենք անելու, ոչինչ պլանավորված չի ես երեկոյի ընթացքը։ Վստահ եմ, որ սիրելի ուսուցչական անձնակազմ և հարգարժան տնօրեն, այս երկու տղաները ունեն խոսք փոխանցելու ձեզ, ասելու ձեզ, չնայած որ չեն կարողացել։ Արդեն հիմա վինետկաները, ավարտական ատեստատները արդեն ստացած են ու մեծ սիրով եկեք լսենք, թե ինչ ասում Նարեկը։ Ընկեր Մելիքյան, հանձինս ձեզ, ընկեր Պողոսյան ձեզ, ձեզ շատ-շատ հարգում ու սիրում եմ, ձեր խոսքը միշտ լսել եմ ու կլսեմ իմ ամբողջ կյանքում, շատ գոհ եմ ձեզանից, որ իմ ամեն սխալի ու ճշտի ասել եք այն, ինչը որ ինձ հարկավոր է, ինչը որ ինձ կյանքում պետք կգա, բոլորից ինձ շատ շնորհակալ եմ, մի քիչ չար եմ եղել դպրոցում, բայց ինձ թվում է եղել եմ համով չար, չեմ եղել վատը, ձեզ բոլորին շատ սիրում եմ ու կյանքում չեմ մոռանա ոչ մեկից, այդքան եք ասեմ։ Շնորհակալություն Նարեկ ջան, մեծ սիրով խոսքը փոխանցում եմ իմ արդեն լավ ընկեր դարձած Արմանիս։ Արման ջան, լավ ես, տրամադրությունը լավ է, չէ՞, խոսքը փոխանցում եմ քեզ։ Շատ շնորհակալ եմ 12 տարիների ընթացքում, անցկացրած ես ամեն մի օրը մի լավ հիշողություն է ինձ համար, և կյանքում կցանկանամ ձեզ ինչքան տեսնեմ, առողջ ու երջանիկ տեսնեմ, լինենք միշտ սիրով և ապրենք խաղաղ երկրում, ամենակարևորը բոլորով, շնորհակալ եմ բոլորիցդ։ Շնորհակալություն Արման ջան։ Ինչ կարի ճանիք եմ այսօր, ինձ զգացմունքի անսօր,
Իրոքետ կարծրատիպը փոխեց, տղաների հանդեպ, թե ուսուշական անձնակազմը փոխվեց, թե ծնողները, թե աղջիկները, եկեք միատ ծափարենք տղեկին էլի։ Ասեք, որ աշխարի ամենալավ տղեկը էդի հայ տղեկն են, հաստատ։ Բա տենց էին ծափարում տղեկին։ Տղեկ ջան, վստահ եմ կփաստեք, որ աշխարի ամենալավ աղջիկները հայ աղջիկներն են, չէ՞։ 12-րդ դասարանի բոլոր աղջիկներին, բոլորին, ներկայ ու բացակա բոլորին ծափարում են։ Հատուկ աղջիկների համար հնչում է հենց հիմա երգ, հիմա տենանք ոնց են պարելու իրանք, Հասկում մեկ քոքի ընտրելու ենք ու իր գլխավորությամբ շարունակելու ենք պարային բաթելը։ Սափարում ենք աղջիկների, ես նույն շարժումները կրկնում ենք լաուրայի հետ միասին, գնացին։ Աղջիկներ ավելի ակտիվ։ Jerusalem, Israel, mi hilo no lo sé. Անին ենք ծափարում, Լաուրա ջան, ուրեմն Անիի գլխավորությամբ, Անի ջան, կազմակերպված պարային բաթելը քո գլխավորությամբ, գնացին, երեք երգում է, նույն շարժումները աղջիկները կրկնելու են։
տղեկ ինձ ապարում ենք, տղեկ ճան, իմ արկյան կներես, Նարեկին մի հատ ապարում ենք, Նարեկի գլխավորության պետք անենք պարային բաթելը, Նարջան արի, Նարջան գնացինք, երեք, երկու, մեկ, տղեկը մի գծով կանգնում ենք ու պարում ենք Նարեկին շարժումները անմա, ես երետ մի ասին, գնացինք. I'm sorry.
Thank you.
Սիրելի ներկաներ, շրջանավարտներ, ուսուցիչներ, առանձնահատուկ բոլոր մայրերի, սրահում ներկա ու բացակա բոլոր մայրերի, որեր անց, ամիսներ անց, նաև ձեր տղաները մեկնելու են ծառայության։ Լինեք անհոգ, երջանիկ, սիրված և Աստված պահապան ձեր ընտանիքներին։ Գեղեցիկ կատարումը սիրով նվիրում ենք մեր բոլոր մայրերին։ Սոնա Բադալյան, վայելում ենք գեղեցիկ կատարում, այնուհետև տորթի կտրման անորոգություն։ Շնորհավորում եմ ձեզ այս գեղեցիկ երեկոյի տոնի կապակցությամբ, մաղթում ամենակարևորը բարձր տրամադրություն բոլորիս։ Տորթի կտրման արարողությունը հայտարարում եմ սկսված։ Գնացինք։ So beautiful and wide.
Սապերը մարձը։